բարև ձեզ Արմեն Պրեսի հարգելի հետևորդներ, հարգելի գործընկերներ, Արցախում արդեն գրեթե 1 ամիս պատերազմ է, բնականաբար այսօրվա ասուլիսը եւս նվիրված է այդ թեմային։ Այսօր հրավիրել ենք Արցախցի կանանց, հրավիրել ենք Արցախի կանանց նախաձեռնող խմբի անդամներ Լիաննա Ադամյանին, Իրինա Սաֆարյանին եւ Սիրանուշ Սարգսյանին։ Այսօր խոսքը փոխանցեմ մեր հյուրերին, բացման խոսքից հետո արդեն կանցնենք հարցերին, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ կցանկանայի բոլորին ողջունել Արցախում, հատկապես Հայաստանում եւ Սփյուռքում մեր բոլոր հայրենակիցներին։ Այստեղ այսօր հավաքվել ենք նրա համար, որպեսզի ներկայացնենք, թե ինչպես առաջացավ շարժումը, ինչ գլխավոր նպատակներ ունի եւ ուր է տանում այդ ամենը։ Հիմնականը կսկսեմ նրանից, թե ինչպես առաջացավ, ինչպես ստացեց գաղափարը։ Ուրեմն այսպես Արցախ Voice Matters շարժումը սկսվեց, հենց շարժման գլխավոր գաղափարը տվեցին Արցախի կանայք, Արցախցի մայրերը, քույրերը, որոնք իրենց բալիկների հետ այսօր ժամանակավորապես հայտնվել են Երևանում, բնակություն են հաստատել Երևանում, եւ մոտ 1 շաբաթ առաջ զանգ ստացա Նոնայից, ով խնդրեց եւ ցանկություն հայտնեց, որպեսզի մենք բոլորս միախմբենք եւ սկսենք մեր շարժումը, քանի որ այլևս անհնար է լռել, եւ միգուցե հենց այսպես մենք պետք է ներկայացնենք Արցախում տիրող այն ողջ ահաբեկչական գործողությունները եւ մարդասպան գործողությունները, ցեղասպան գործողությունները, որոնք իրականացվում են Թուրքիայի կողմից, քողարկված Ադրբեջանի փեշի տակ։ Ուրեմն սկսեցինք Մակի Գրասենյակից, ինչու դիմեցին հենց ինձ ու ինչպես սկսվեց, քանի որ առհասարակ միջև խաղաղ պայմաններում էր միշտ հասարակական ակտիվ գործունեություն էի ծավալում եւ ունեմ Facebook-յան էջեր, որոնք բավականաչափ մեծ լսարան ունեն։ Այսպես որոշվեց, որ նման ձևով կարող ենք ավելի մեծ տարածում կարող է ստանալ շարժումը եւ ավելի շատ մարդկանց կարող ենք տեղեկացնել տվյալ շարժման մասին։ Ինչու հենց Արցախի կանայք, ինչու հենց արցախցի մայրերը, որովհետեւ ով եթե ոչ մենք կարող ենք ավելի լավ ներկայացնել այն ողջ իրավիճակը, ինչ դիրում է Արցախում, եւ ոչ թե ուղղակի պատմած, չգիտեմ, լրագրողական լեզվով խոսել, այլ հենց մեր անձնական պատմությունները ներկայացնել Հայաստանում գործող տարբեր միջազգային կազմակերպությունների ղեկավարներին եւ դեսպանատների ղեկավարներին։ Առաջին քայլը, որ արեցինք, դա Մակի Գրասենյակն էր, առաջին ցույցը, որ կազմակերպեցինք, դա Մակի Գրասենյակի դիմաց ցույցներ կազմակերպած Արցախի կանանց կողմից։ Սկիզբը մի փոքր համապատրաստից էր, նույնիսկ քանի որ կիրակի էր, չկարողացանք, քանի որ կիրակի օրը սկսեցին կազմակերպել ամեն ինչ, չկարողացանք պոստերներ նույնիսկ տպել, եւ այդ ամենը արեցին երեխաները իրենց ձեռքերով, նկարեցին պոստերները, այն բոլոր կարգախոսները եւ կոչերը գրեցին ձեռքի աշխատանքին ամբողջ կատարվածը։ Հավաքվեցինք հոկտեմբերի 19-ին արդեն Մակի Գրասենյակի դիմաց 2-7 օրը, եւ ցույցի ընթացքում մեզ միացան մեր նախաձեռնող խմբի միացան Լիաննան եւ Սիրանուշը, որոնց օգնությամբ եւ կարողացանք այնպիսի աղմուկ բարձրացնել, որ կարողացանք մուտք ապահովել եւ հանդիպում ունենալ, հանդիպել Հայաստանում Մակի Գրասենյակի ղեկավար Շոմբի Շարփի հետ։ Հանդիպում բավականի խոստումնալից էր, պարզապես այդ ամենը, բնականաբար Շարփը հայտնեց իր մտահոգվածությունը, հայտնեց, որ հասկանում է ինչ է տեղի ունենում, հայտնեց, որ փորձում են մարդասիրական խողովակ բացել դեպի Արցախ եւ միգուցե այդ ձևով հայտնվեն Արցախում եւ տեսնեն այն ամենը, ինչ կատարվում է Արցախում, սակայն ինչպես բոլորս գիտենք, նաեւ պետք է դրա համար հրահանգներ տրվեն վերևից նրան, ինչը միջև հիմա չենք տեսնում ցավոք սրտի։ Մեր մյուս ցույցերի մասին եւ մյուս անելիքների մասին կպատմեն արդեն Լիաննան ու Սիրանուշը։ Բարև ձեզ, ես նույնպես ողջունում եմ բոլորին, սկսած սահմանում կանգնած մեր բոլոր զինվորներին, զինվորականներին, Հայաստանում ապրող մեր հայրենակիցներին եւ իհարկե Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Ես ուզում եմ շարունակել Իրինային,
հաջորդ երկիրը, որ մենք ընտրել ենք, դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, եւ սա բոլորովին պատահական չէ, որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգները հանդիսանում են ՀՀԿ Մինսկի խմբի անդամ երկիր եւ պատասխանատվություն են կրում Արցախյան հակամարտության կարգավորման իրենց չափաբաժնով։ Բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները ընտրել ենք նաեւ նրա համար, որովհետեւ Թուրքիան, որ այս պատերազմում շատ ավելի մեծ ներգրավվածություն ունի, քան մեր անմիջական թշնամին Ադրբեջանը, հանդիսանում է ՆԱՏՕ-ի անդամ եւ ԱՄՆ-ի հիմնական գործընկեր երկրներից մեկը, եւ բոլորովին նորություն չէ, որ հենց ամերիկյան զինատեսակներն են օգտագործվում այսօր Արցախի խաղաբնակության դեմ, ավերում Ստեփանակերտը, մյուս քաղաքները եւ իհարկե գյուղերը։ Եվ այս ամենը իրականացվում է ԱՄՆ-ի օրենսդրությունը խախտելով, որովհետև ըստ նրանց օրենքների իրենց զինատեսակները չեն կարող առանց ԱՄՆ-ի թույլտվության հայտնվել այլ երկրներում։ Եվ այս ամեն ինչի մասին մենք իհարկե հաստատական ու կոնկրետ բառացի այս ամենը տեղեկացրել ենք, ներկայացրել ենք դեսպանատան դեմ կազմակերպված դեսպանատան արչել կազմակերպված հույսի ժամանակ հենց դեսպանատան ներկայացրին։ Ինչը նա ընդունել է, որ այո, այդ ամեն ինչը բնականաբար այդպես է, այդ խախտումներով ամեն ինչ արվում։ Ինչպես նշեցի, ԱՄՆ-ն պատահական չէ որպես ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր, եւ ուզում եմ շեշտադրել ԱՄՆ-ի Ադրբեջան փոխհարաբերությունները, եւ մեր հիմնական պահանջը նաեւ հաջորդի երկրները, որոնց դեսպանատների մոտ կամ կազմակերպությունների մոտ մենք գնալու են, դա այն է հենց այդ համագործակցության համատեքստում։ Եվ ինչ ենք մենք անկանգալում, մենք կոնկրետ շեշտում ենք, թե ինչքանով է ներգրաված Ամերիկան, օրինակ Ադրբեջանի իր ռազմական օգնության տրամադրման հարցում, ինչպես է այդ օգնությունը հետագայում կիրառվում հենց Արցախի դեմ, չնայած էլի այդ նախատեսված գումարները պետք է որ կիրառվեն այլ տարածաշրջանում, ու այս ամենը իրականացում է էլի ԱՄՆ-ի թույլտվությամբ։ Մեր պահանջը ՀՀԿ խմբի անդամ ԱՄՆ-ից եւ ինչու՞ չէ մյուս անդամ երկրներից այն է, որ նրանք ճանաչեն Արցախի Հանրապետությունը, ոչ թե որ սա մեր ցանկությունը, այլ որ միակ տարբերակը, եթե իրենք ուզում են կոնկրետ քայլեր ձեռնարկել, դա Արցախի ճանաչումն է։ Ադրբեջանի զսպելու, Թուրքիայի զսպելու միակ տարբերակը դա է, կոնկրետ սանկցիաներ կիրառեն Թուրքիայի դեմ եւ ճանաչեն, գոնե հայտարարություն տարածեն, եթե միասին իրենք հայտարարություն տարածեն, որ եթե Ադրբեջանը չի դադարեցնում ռազմական գործողությունները, իրենք ճանաչելու են, ես վստահ եմ այդ օրը ռազմական գործողությունները դադարեցնելու են։ Երևի դեռ այսքանը, Լիանան շարունակի։ Ես շարունակեմ, իհարկե նախ բարևում եմ բոլորին, ովքեր այս պահին մեզ միացել են, հեռավոր առաջնագիծ, որովհետև այս պահին մենք ամուր թիկունքը պետք է ապահովենք։ Մինչ Մամլա Ասուլիսի ներկայանալը ես զանգահարեցի Արցախի իմ բարեկամներին, իմ ընկերներին, իմ հարազատներին, որովհետև գիտեք, երեկոյան իմ հարազատներից մեծ մասը Ստեփանակերտում են, առաջնագիծ չեմ կարող զանգել։ Զանգահարեցի, մեկ պատասխան է. Մի խանգարեք, մենք լավ ենք, մենք ամուր ենք, մենք այլ ընտրանք չունենք չլինել ամուր։ Իրինան ներկայացրեց, թե ինչպես մենք միացանք այս շարժմանը, եւ առհասարակ ինչպեսին այս շարժումը, ինքնաբուխ շարժում է, ոչ ուղղորդված, Արցախի մայրերն են, այստեղ նստած ենք երեքով, Իրինան, ես եւ Սիրանը, բայց ես Նարինեն եմ, Կարինեն, Զարինեն, Սարինեն, Արմինեն, Սյունեն, Գայանեն, Կարինեն, Ռուզաննան, Իսկուհին եւ բոլոր այն կանայք, երեխաները, մայրերը, ովքեր այսօր ստիպված լքել են իրենց բնակավայրերը եւ ժամանակավորապես ապաստան են գտել Հայաստանում։ Մեր բոլոր մայրերի, երեխաների անունից ասում ենք մեր հայաստանյան բոլոր ընտանիքներին, ովքեր գրկաբաց մեզ ընդունել են, այն բոլոր մարդկանց, ովքեր սատարում են մեզ այս դժվարին պայմաններում, շնորհակալություն։ Մենք գիտենք, որ շարժման ժամանակ ցույցերին իհարկե բոլոր Արցախի կանայք ու մայրերը չեն ներկայանում, որովհետև մենք պահպանում ենք համավարակի պայմաններից ելնելով այն բոլոր պահանջները, շատ կուտակումներ չենք ուզում լինի, բացի այդ շատ ու շատ մայրեր իրենց ընտանիքներով ապրում են ոչ Երևանում, տարբեր քաղաքներում։ Մենք այսպես հավաքվում ենք մեր ձայնը ներկայացնելու համար, եւ թող բոլոր միջազգային համաշխարհային կառույցների մոտ տպավորություն չստեղծի, որ Արցախի կինը տնային տնտեսուհի է
եւ մենակ կարողանում է ժենգյալով հաստխել։ Մենք մեր արժեքների գրողն ենք։ Մենք մեր պատմության գրողն ենք։ Յուրաքանչյուրի ընտանիք ունի իր պատմությունը, դարերով ցեղասպանվելու պատմությունը։ Էթիկ զտումների պատմությունը, որ ամեն անգամ, երբ Ադրբեջանին բռնակցվեց Արցախը խորթային տարիներին, իրականացվում էր ցեղասպանություն։ Տարիներ առաջ, երբ գյուղերից մեկում 100 տարեկան տատիկի է հանդիպել, պարզվեց իր թղթերով նա ոչ թե 104 իրականում, այլ 114 տարեկան է, որովհետև իրականում չէր հիշում երբ էր ծնվել, պատմեց իր պատմությունը։ Դա այն նույն գյուղն է, որ այս օրերին հարձակում է իրականացվել։ Պատմեց, որ իր ծնողները մասնակցել են առաջին աշխարհամարտին, ամուսինը մեծ հայրենականին, որդին Արցախյան ազատագրական պայքարին, եւ այսօր համոզված են թորը կանգնած առաջնակցում։ Այդ տատիկը չկա, եւ գուցե երանելի է, որ չի տեսնում սերունդերով կրկնվող այս պատերազմը։ Մենք սերունդերով կոտորվում ենք։ Մեզ սերունդերով փորձում են վախեցնել, որպեսզի մենք լքենք մեր բնակավայրերը, մեր գյուղերը, մեր տները, մեր եկեղեցիները, մեր գերեզմանները։ Այդպես չի լինելու։ Մենք չենք հանդուրժելու, որպեսզի կեղծորակարգ այս օրերին պարտադրվի և Թուրքիան ներխուժի բանակցային գործընթաց։ Մենք նորից ենք կրկնում, որ հակամարտության կողմ ենք Թուրքիային չենք դիտարկում։ Մենք մեր պահանջատիրության հարցում շատ հասցեական ենք, որովհետև մենք չենք հանդուրժելու, որ Թուրքիան մնա անպատիվ։ Մենք պահանջում ենք աշխարհից, համապատասխան ուղղակներից, կառույցներից, որպեսզի Թուրքիայի նկատմամբ կիրառվեն համապատասխան պատժամիջոցներ, սառեցնեն ՆԱՏՕ-ում մասնակցությունը Թուրքիայի։ Զինամթերք, որ այսօր կիրառվում է Ստեփանակերտում եւ այն բոլոր բնակավայրերում, եւ մայրերը, երեխաները, ովքեր այս պահին պայքարում են իրենց կյանքի համար, մեր հարևան իր ընտանիքով այս պահին ծանր ոչ կայուն, ծանր վիճակում է։ Մենք չգիտենք, ինչ են ասելու իմ շենքից մեր հարևաներին, երբ զանգահարեմ, կենթանի է թե չէ։ Ամեն օր, ամեն վարկյան սերունդներ են ոչնչանում։ Մենք չենք լռելու, որովհետև Արցախի մայրը ժամանակ չունի այս պահին սկալու կորուստը, իր տունը, տեղի ավերվածությունը։ Մենք դրա ժամանակն ենք ունենալու։ Գիտեք, գյուղերից մեկում գործի բերումով Աշան գյուղն էր, Մարտունու շրջանի, ինձ ասացին, որ կա սկոպար, երբևիցե չեմ հանդիպել նման ազգագրական նյութի, կա զորապար, որ մարտական պար, բայց սկոպար, որ Արցախը կարողանում է ծամածրված ու խեղված հոգով կանգնել ու պարել ու սկալ իր վիշտը եւ իր ցասումը արտահայտել։ Արցախի կնոջը, մորը կոտրել անհնար է։ Ես տեսել եմ այդ կանանց։ Ես այդ կանանցից մեկն եմ, որովհետեւ իմ մանկությունը անցել է նկուղում։ Մենք օրերով ջուն ենք անվարել, որպեսզի կարողանանք ջուր սարքել խմելու համար։ Իրինան ծնվել է նկուղում, քույրս եւս։ Սիրանի պատմությունը նույնն է։ Չասեմ, թե մեր ընտանիքներում քանի կորուստ կա, քանի սերնդով, քանի անհայտ կորած զինվոր, քանի խեղված ճակատագիր։ Ցասումը մենք թողել ենք մի կողմ։ Մենք խաղաղության լեզվով աշխարհին ուզում ենք ասել, որ Արցախում ապրում են կանայք։ Մենք ինչու պետք է զրկված լինենք կրթության իրավունքից, ինչու պետք է չպաշտպանվեն մեր իրավունքները։ Մենք խաղաղություն ենք ուզում, մենք խաղաղություն ենք պարտադրելու, որովհետև մենք զինակից ընկեր ենք մեր ամուսիներին, մեր եղբայրներին, մեր հայրերին, մենք առաջնագծում ենք, թիկունքը այսօր ևս առաջնագիծ է։ Եվ այսպես, երբ ՄԱԿ-ի գրասենյակում գլխավոր հանձնակատար ասեց, ես մարդկայնորեն հասկանում եմ ձեր ապրումը, ինձ համար խղճահարություն առաջացրեց, պարոն Շարփի աչքերին նայելով, և բարձրաձայնեցինք, որ Աստված չանի, որ դուք ապրեք այն, ինչ մենք ապրել ենք, որովհետև ես տեսել եմ պատերազմական և մեզանից յուրաքանչյուր արցախյան կանանց ձայնի շարժման յուրաքանչյուր կին իր հիշողություններում շատ դառը պատմություններ ունի, արյունալի, կորստի, բայց այդքան անօգնական հայացք ես երբևէ չեմ մոռանա։ Միթե այդ գրասենյակներում նստած մարդիկ, ովքեր իրենց կապկել են տարբեր կոնվենցիաներով, որպեսզի իսկապես մարդասիրական իրենց առաքելությունը չակերտավոր չհասցնեն Արցախ, պատկերացնում են ինչ է նշանակել, ինչ է նշանակում օրերով ապրել ապաստարաներում, առանց ջրի, հոսանքի, գազամատակարարման, սերունդներով հաշվել քանի կրակահերթ է,
10-15 րոպե կորզել, որպեսզի վազել տուն կենցաղային առօրյայի համար, աշխատանքի համար։ Ինչ է նշանակում անհայտ կորածի մայր լինել, ինչ է նշանակում ընտանիքում ունենալ 3-ից ավելի զոհ, սերուններով, ինչ է նշանակում տանը գիշերը քնած մորթոտվել, ինչ է նշանակում առաջնագծում մորթոտվել և այս ամենի արդյունքում աշխարը մնալուր։ Գիտեք, մենք պաշտպանում ենք մեզ առաջնագծում, մենք դա ենք ուզում ասել նաև այդ կառույցներին։ Թույլ տվեք, մի տվեք, որ ահաբեկչությունը հասնի ձեր երկրներ, որովհետև ձեր երկրներում դուք չեք կարողանում պաշտպանել ձեր արժանապատվությունը։ Մենք այդ հարցը լուծում ենք մեր տարածաշրջանում, մեր երկրում։ Կանգնեք մեր կողքին իրավական բոլոր պահանջներով, իրավական քաղաքական գնահատական տալով։ Մենք ավելին չենք ուզում, մենք ոչ մի մարդասիրական օգնություն այս պահին չենք ուզում։ Ինչ է նշանակում կարող եք դիմել և ստանալ մարդասիրական օգնություն պատերազմական ճգնաժամի մեջ հայտնված մարդկանց։ Մենք այսօր մամլո ասուլիսից հետո գնալու ենք տարբեր խմբերով աշխատելու, քնապարկ ենք կարելու, անձրևանոց ենք կարելու, դիմակ ենք կարելու, խմբերով հավաքվելու ենք, ինչ-որ մեկին օգնություն հասցնելու, հաց ենք թխելու։ Մենք չենք դադարում աշխատել, մենք մոռացել ենք ինչ ասել է քուն։ Մենք աշխատում ենք ամեն մեկս մեր ուղղությամբ, և մենք մեծ ենք, մեր բանակը մեծ է, այո, կանանց բանակը մեծ է, մենք անպարտելի ենք, մենք մեր ձայնը հասցնելու ենք այնտեղ, որտեղ պետք է, և սպասելու ենք պատասխանի, այնքան ժամանակ, մինչև մարդիկ հասկանան, որ կա Արցախի հանրապետություն, թող գան տեսնեն, թե ինչպիսի մենք ժողովրդավարական արժեքներով պետություն ենք, թող գան տեսնեն, որ մարդիկ, պարզապես ես նորից եմ կրկնում, կանայք ուղղակի տնային գործերով զբաղված չեմ։ Մեր գործը չէ քաղաքականությունը այս պահին, բայց այս պահին քաղաքականությունն է զբաղում մեզանով, որովհետև մենք պետք է պաշտպանենք մեզ։ Ամեն երկրորդ հայուհի արցախցիքին ակամայից քաղաքագետ է, որովհետև գիտի ինչ օրակարգ է իրեն սպասում ամեն օր։ 30 տարիներ մենք գիտենք, որ կարող է դիպուկահարը կրակել, կարող է երեխան ապագա չունենալ, որովհետև թշնամին ամեն րոպե կարող է կրակել։ Մենք ապրում ենք և ապրել ենք ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրականությունում։ Բավ է, մենք չենք հանդուրժելու, մենք չենք լեղերում, այսպես մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Եվ սիրելի հայրենակիցներ, սիրելի արցախցի կանայք, ովքեր սոցիալական մեդիաներում չկան, ովքեր ուժ չունեն այս պահին մեդիաների ինֆորմացիոն տեղեկատվական նաև աղբին հետևելու, որովհետև թշնամին էլ այնտեղ է, այն մայրերին, այն քույրերին, ովքեր հորիզոնական դիրքում են իրենց կորստից, թող սա ոչ մեկը չսակարկի, ես բոլոր այն մայրերին, քույրերին կոչ եմ անում հոկտեմբերի 26-ին, ժամը 11-ին, ներկայանալ Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության ներկայացության գրասենյակ։ Խնդրում եմ չուշանալ, բոլորս պահպանում ենք համավարակի կանոնները, կրում ենք դիմակներ, պահպանելու ենք հեռավորությունը, վանկարկելու ենք, ներկայացնելու ենք մեր պահանջը, այսպես շարունակ։ Եթե պետք լինի, մենք նորից ենք գնալու ՄԱԿ-ի գրասենյակ, հայաստանյան գրասենյակ, մենք նորից ենք գնալու Ամերիկայի դեսպանատուն, մենք հիմա ընթացակարգին հետևում ենք օրենսդրական առումով, սպասելով պատասխանին։ Թիկին Թրեյսին պետք է մեզ ընդունի, չընդունի, այլապես մենք խոսելու ենք նույն լեզվով, մենք խաղաղություն ենք ուզում, մենք ճանաչում ենք ուզում, մենք մեր իրավունքները իրացնել ենք ուզում։ Այսքան։ Շնորհակալություն, այժմ անցնենք հարցերին։ Տեսեք, պատերազմի սկզբից, պատերազմի հենց առաջին օրվանից տարբեր քաղաքական ու դիվանագիտական կորպուսը, այսպես ասած, պայքարում են, որպեսզի Արցախի ճանաչում լինի կամ վերադառնան խաղաղբանակությունների, վերջո կրակի դադարեցում լինի։ Դուք որպես նախաձեռնություն, դուք որպես քաղաքացիներ, որպես արցախցի կանայք, բնականաբար ավելի մարդկային տեսանկյունից եք որևէ աջակցություն ցանկանում կամ կոչենք այլ բառ։ Կոնկրետ կարող ենք նշել, թե մարդկային տեսանկյունից ինչ ակնկալիքներ ունեք այդ միջազգային կառույցներից, հստակ եթե նշենք։ Այդ կառույցներում ամրագրված բոլոր իրավունքների իրացում և պաշտպանություն Արցախում։ Եթե մեզ ՄԱԿ-ի գրասենյակում ասում են, մենք պատերազմից, Արցախյան ազատագրական պատերազմից հետո եկել են Հայաստան, որ հասկանան ինչ է կատարվում, ապա ես զարմացած եմ, որ տարիների ընթացքում սերունդներով, մեծ աչքերով ու համակ ուշադրության ականջներով սպասում ենք ՄԱԿ-ի ներկայացուցիչին։ Ո՞ւր են նրանք, որտեղ են նրանք, ինչ ծրագրեր են իրականացում, կամ եթե իրականացում են, ապա լավ չեն իրականացնում։
ամերիկյան դեսպանատնից մենք պահանջում ենք իրավական գնահատականով պաշտպանված լինեն մեր մայրերը, մեր կանայք, մեր երեխաները, մեր ապագա սերունդերը։ Մենք չենք ուզում նորից տուն կառուցել ու նորից ավերված տեսնել, չենք ուզում սերունդներ կորցնել, մենք չենք ուզում, որպեսզի սին խոստումներ լինեն դիվանագիտական։ Մեզ դիվանագիտական հռետորաբանությունը չի գողացնում ու չի բավարարում։ Պես է, ես շարունակեմ Լիանային, հենց հաջորդ ցույցի վայրը Եվրամիության օրինակով ասենք, Եվրամիությունը ինքը ինչի համար է ստեղծվել, որ եվրոպական երկրներին համախմբել է հենց պատերազմի դեմ, համամարտկային արժեքների դեմ, խաղաղություն ստեղծելու դեմ։ Բայց այսօր Արցախում տեղի է ունենում այն ամենը, ինչ իրենք ասում են դրա դեմը, այսինքն այն արժեքները, որ տասնամյակներ շարունակ Եվրոպական միությունը եւ այդ երկրները զիջելով իրենց անկախություն, իրենք միավորվել են, այդ ամեն ինչի համար պայքարում են, այսօր այդ ամեն ինչը տեղի ունենում մեր երկրում եւ նրանք լռում են։ Եվ մենք մայրերով, աղջիկներով նրանց հնարավորություն ենք տալիս փրկել իրենց դեմքը, հստակ գնահատականներ տալով, արձագանքելով փրկել իրենց դեմքը, որովհետեւ մենք ապրելու ենք այս աշխարհում, պատերազմը վերջանալու է, բոլոր պատերազմներն են վերջանալու, բայց մենք իրենք պետք է հնարավորություն ստեղծեն, որ մենք նորից ցանկանանք դեպի եվրոպական կամ արևմտյան այդ համամարտկային այդ արժեհամակարգին մենք ցանկանանք դեպի այդտեղ գնալ, որովհետև այսօր մենք ենք այդ իրենց հրճակած արժեքները հենց մենք ենք պահում մեր երկրում։ Ես կցանկանայի նաև ավելացնել Լիանայի ու Սիրամշի ասացներին այն, որ բոլորս տեսել ենք մի քանի օր առաջ Ֆրանսիայում գլխատված ուսուցիչը, ով գլխատվել է հենց մահմեդական ռադիկալիստի կողմից, ծայրահեղականի կողմից, ուրեմն դրանից հետո միանգամից երկրում հայտարարվեց սուկ, միանգամից Մակրոնը ներկայացավ տվյալ հանցագործության վայր և իր կոչով դիմեց ժողովրդին, որ Ֆրանսիայում նման դեպք այլևս չպետք է տեղ ունենա, այսինքն Ֆրանսիան չպետք է լինի ահաբեկչության բնորան և իր քաղաքացիները պետք է պաշտպանված լինեն։ Հիմա պատկերացրեք մի վայր, որտեղ յուրաքանչյուր օր արդեն գրեթե մեկ ամիս շարունակ տևում է նման ահաբեկչություն, գրեթե մեկ ամիս շարունակ սպանվում են մեր տղաները, մեր հայրերը, մեր եղբայրները, սպանվում են մեր երեխաները, սպանվում են մեր ծերերը։ Հիմա եթե Ֆրանսիայում ընդամենը մեկ հոգին ունի նման արժեք, ապա ինչ կարող են ասել և ինչու են լռում, եթե այսօր ցեղասպանության առաջ է կանգնած մի ողջ ժողովուրդ։ Մեր հիմնական նպատակը, մեր հիմնական խոսքը հենց սա է, որ պետք է հավասարության նշան դնել բոլորի առաջ, հավասարություն պետք է հաստատվի, և եթե դուք հրճակել եք ձեզ որպես հավասարության, ժողովրդավարության, խաղաղության ռահվիրաներ, որ դուք պետք է դրա հովանավորները լինեք, գլխավոր հովանավորները լինեք, ապա ապահովեք այդ ամենը նաև Արցախում, և մի արժեզրկեք ձեզ և ձեր կառույցները, որոնք գործում են Հայաստանում, այլապես դրանք այլևս գոյություն ունենալու իմաստ չեն ունենա և հերթով պետք է փակվեն։ Միջազգային հանրությունից արձագանքները շատ տարբեր են, հիմնականում մեծամասամբ հավասարության նշան են դնում երկու կողմերի միջև, երկու կողմերին էլ կոչ են անում դադարեցնել կրակը, բայց կան նաև սրան զուգահեռ երկրներ, որտեղ քաղաքային մակարդակով այս պահին, այս ընթացքում մի քանի քաղաք ճանաչեցին Արցախի անկախությունը, արդյոք սա այս հանգամանքը բավարարում է ձեզ գոնե այս պահին, թե այդքան էլ չի բավարարում։ Չի բավարարում, բայց ես ուզում եմ ասել, որ ոչ միայն կոնկրետ քաղաքների կամ նահանգների, ամեն մի, այսօր մեզ համար կարևոր է ամեն մեկի ձայնը, ոչ միայն հայության, այլև ամեն մի գրողի, ամեն մի մտավորականի, ամեն մի մարդու ձայնը իսկապես շատ կարևոր է։ Մենք երբևէ չենք էլ պատկերացրել, որ այս ճանապարհը շատ հեշտ է լինելու, ու կոնկրետ մենք ինքներս արդեն ապրում ենք մեզ համար, այդ ճանաչումը այսօր միայն մեզ չէ պետք, այդ ճանաչումը աշխարհին է պետք, ու ես վստահ եմ, որ իսկապես այդ շարժումը ծավալվելու է, ու և երկրների թիվը, և նահանգների թիվը, և ինչու՞ չէ քաղաքային մարմինների թիվը, և իսկապես ես կարծում եմ արժե շնորհակալություն հայտնենք նաև այդ մարդկանց, որ այս
իսկապես նաև ճնշման պայմաններում, շատ խիստ ճնշման պայմաններում, Թուրքիայի կողմից, տարբեր մարմինների կողմից իրենք մինչև վերջ պայքարում են ու փորձում են մեր կողքին կանգնել։ Սա իսկապես ամեն մի արցախցու համար, ամեն մի հայի համար շատ կարևոր է։ Մենք իսկապես շնորհակալ ենք այդ մարդկանց, շնորհակալ ենք մեր հայ համայնքներին, Սփյուռքում գործող, որովհետև այս օրերին քունը դադար չունեն իրենց պահանջատիրությամբ, մեր պահանջատիրությամբ։ Բայց այդ ճանաչումը նաև պիտի մենք փաստենք, որ միջազգային այլորակարգ պետք է բերենք այն հանգամանքը, որ երբ սկսում էր շարժումը, իրականում մենք հասկանում ենք ուր ենք գնում, որովհետև տարիներ շարունակ Ադրբեջանը Արցախում իրականացնում էր ցեղասպան ծրագիր։ Բոլորը կհիշեն իրենց բնակավայրերում, հարագիր գյուղերում ինչպես էր ազերին սպանում էր հայ նախանձից, ագահությունից և ամենակարևորը ազգային պատկանելությունից ելնելով սպանում ու մորթետում է մեր երեխաներին, այն մարդկանց, ովքեր ընդգծված ունեին բացահայտ հայացքներ, վազում են դեպքերը, բայց կարևոր մի հանգամանք կա, որ մենք պետք է նկատենք, ոչ թե պահանջենք, այլ խորհրդային իրականության ժամանակ մենք նորից ենք կրկնում, մենք չենք եղել ազգային փոքրամասնություն, Ադրբեջանը մեզ ծնող պետություն չէ, մենք առանձին ենք միշտ եղել և խորհրդային միության բոլոր օրենսդրական նորմերով մենք անկախացել ենք, սա փաստ է, և սա պետք է բերել բանակցային օրակարգ, և պետք է հասկանալ, որ այսօր մենք գեղց օրակարգ չենք ընդունելու Թուրքիայի մասնակցությամբ կամ պարզապես նոր առաջարկող, իհարկե ռազմական իրավիճակը նոր դիվանագիտությունը պահանջում, բայց կան փաստեր, և մեր հայրերը 80-ականերին դա արել են օրենքով ամրագրելով Արցախի ինքնիշխանությունը, Արցախի անկախությունը։ Սա պետք է մենք հասցնենք աշխարհի բոլոր անկյուններ։ Եթե շատ կարճ եւս մեկ հարց ու ամփոփենք, Մակի Գրասենյակ նշեցիք Ամերիկյան դեսպանատուն, հաջորդ Եվրամիություն, հայ հետագա քայլերի մասին այս պահին կարող ենք բարձրացնել։ Մենք իհարկե նաև ունենք մեր ներքին օրակարգը, չենք բարձրաձայնում հասկանալի պատճառներով նաև, որովհետև ամեն օպե, ամեն վարկյան իրավիճակ է փոխվում և միջազգային դիվանագիտության մեջ և ամենակարևորը առաջնագծում։ Մեր հրամայականները տալիս է առաջնագիծը, մենք լսում ենք մեր տղաներին, մենք հավատում ենք մեր տղաներին, մենք զորավիկ ենք մեր տղաներին, ուստի մեկ անգամ եւս շնորհակալություն այս հարթակին նաև մեզ լսարան և խոսափող տրամադրելու համար։ Մենք բոլոր մայրերին արցախյան մեկ անգամ եւս կոչ ենք անում հոկտեմբերի 16-ին ժամը 11-ին ներկայանալ Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության ներկայացուցչություն։ Խնդրում ենք չուշանալ, խնդրում ենք պահպանել համավարակից ելնելով բոլոր անվտանգության առողջության կանոնները, կրել դիմակ, պահպանել հեռավորություն և իհարկե մենք մեր անելիքների մասին նաև պարբերաբար տեղեկացնում ենք ըստ օրակարգի և ըստ առաջնահերթության։ Շնորհակալություն։ Ես կցանկանայի հավելել, որ մեր ցույցերը, այս ցույցերը, որոնք կազմակերպում են Արցախի կանանց և երեխաների ձայնը միջազգային հանրությանը տեղ հասցնելու համար, ինքնանպատակ չեն, այնպես որ մենք չունենք օրակարգ, թե սրանից հետո այս դեսպանատոնից հետո կոնկրետ որտեղ են գնում։ Այդ օրակարգը թելադրվում է, ինչպես Լիանան նշեց, սահմանից։ Այդ օրակարգը թելադրվում է նաև միջազգային հանրության կողմից այս և այն հարցին արձագանքելու կամ չարձագանքելու խնդրից։ Եվ տեսնելով այդ ամենը, քննարկումների միջոցով մենք որոշում ենք, թե հաջորդը որտեղ են գնում, հաջորդ դեսպանատունը որտեղ է և որտեղ մենք պետք է լսելի դարձնենք մեր ձայնը։ Ես մեկ անգամ պետք է նշեմ, որ այս պահին մեզ օգնում են շատերը, այս պահին մենք ունենք մեծ օգնող մեծ բանակ, աջակեցների մեծ բանակ, և ամենակարևորը, ինչը պետք է ասեմ, որ սա հենց բուն Արցախից եկած կանանց ձայնն է։ Այստեղ ամենակարևորը այն է, որպեսզի մեզ չվերագրեն այս կամ այն ուժերին կամ չվերագրեն ինչ-որ դավադրությունների, սա կոնկրետ մեր ձայնն է, այն մարդիկ, որոնք եկել են նկողներից, այն մարդիկ, որոնք հենց պատերազմի առաջին իսկ օրերից եղել են Արցախում, տեսել են այն ամենը, ինչ կատարվում է այնտեղ, և ով, եթե ոչ մենք, պետք է բարձրաձայնենք այն բոլոր խնդիրները, որոնք ունենք մենք այսօր, թե այսօր Հայաստանում, թե Հայաստանից դուրս, և թե հենց առաջին հերթին առաջնագծում։
Եվ ի հավելում ասվածի ես հիշեցի մի խոսք, որ վերջերս շատ է տարածված սոցիալական ցանցերում, ասում է պատերազմի ժամանակ մենք պատերազմից հետո մենք հիշելու են ոչ թե նրանց, ովքեր խոսում են, այլ հենց լրողներին ենք հիշելու։ Սա թող կոչ լինի, սա թող ասելիք լինի բոլորին, թե հայերիս, այո, նաև համաշխարհային հանրությանը ու միջազգային բոլոր կառույցներին, մենք հիշելու ենք լրողներին, ուստի մի լրեք։